Մարտի 1-ից հետո 8 տարի արդեն անցել, այս տարիների ընթացքում քաղաքացիական հասարակությունն ինչ դասեր է քաղել սեփական իրավունքները պաշտպանելու առումով, պահանջատեր լինելու առումով։ Քաղաքացիական հասարակությունը ըստ էության հենց մարտի 1-ից հետո սկսեց ձևավորվել, այսինքն այդ զարթոնքը քաղաքացիական եղավ հենց մարտի 1-ից հետո, չեն կարող ասել ինչ կլիներ, եթե այս քաղաքացիական հասարակության տարեր, հա, պարունակող մարմինները լինեին մարտի 1-ի։ Ոչ մի առարկայական արդյունք որպես այդպիսին հենց զուտ մարտի 1-ի համատեքստում մենք չենք ունեցել, թե քաղաքացիական հասարակությունը, թե առավել ևս այն ուժերը, որոնք մարտի 1-ը վերջում դարձրեցին կռվախնձոր։ Ցավալիորեն մեր 10 քաղաքացիները, մեր 10 զինակից ընկերները զոհվեցին այս հրապարակում և ոչ մի արդյունք դեռևս մենք չունենք։ Ես հիշում եմ ինչ էր կատարվում այդ օր այս հրապարակում ու ամեն անգամ մեծ ցավով եմ արձանագրում այն փաստը, որ մենք այսօր ունենք քաղաքական նմանատիպ իրավիճակ։ Այսօր մարտի 1-ը ընդամենը դարձել է կռվախնձոր և ուրիշ ոչինչ, ցավալիորեն դա է փաստը։ Նաև շատերը իշխանության մեջ են տեսնում մեղավորներին, սակայն պատժվածներ դեռևս չկան, մեղավորների անուններ չկան, եւ նշվում է նաեւ, որ իշխանափոխությունից հետո միգուցե գտնվեն մեղավորներ, պատժվեն, սակայն մինչ այդ, քանի որ իշխանափոխությունը դեռ չի երևում իշխանափոխության որևէ մի նշույլ, քաղաքացիական հասարակությունն ինչ պետք է անի։ Երբ որ մենք ասում ենք, որ իշխանափոխությունից հետո է հնարավոր ինչ որ, հա, պատժվեն մեղավորները եւ այլն, դա այդքան էլ այդպես չէ, այսինքն եթե մենք սպասենք միայն իշխանափոխությանը, հա, կարող է ոչ մի բան էլ չլինի։ Իշխանափոխությունը ըստ էության անում է քաղաքական ընդդիմությունը, որը այսօր Հայաստանում առ ոչինչ է։ Քաղաքական ընդդիմության ամենահոդաբաշ գործողությունը քաղաքական այս, հա, մարտի 1-ը քաղաքական շահարկումների ենթարկելն է, ոչ ավելին։ Մենք քաղաքացիական հասարակություն անընդհատ պետք է պահանջատերի դիրքերից խոսի, անընդհատ պետք է քաղաքական համակարգին պարտադրի, հա, թե ընդդիմությանը, թե իշխանությանը, որպեսզի իշխանությունը չմոռանա, որ կան մեղավորներ, որոնք պետք է պատժվեն, իսկ ընդդիմությունը մարտի 1-ը չդարձնի կռվախնձոր։ Մարտի 1-ը ամոթ է, հա, ելույթ ուզեցինք, չտվեցին, ելույթ ուզում ենք, չենք տալիս, մենք քաղաքական, դա շատ ցածրակարգ շահարկումն է, ու ցավալի է, որ այդ իրադարձություններին առանցքային մասնակցություն ունեցած ուժերն են նմանատիպ կեղտոտ խաղերի մեջ մտնում, հա։ Երբ որ մի կողմը գիտենք, թե ովքեր են, թե ինչի է, ինչն է իրանց, հա, մարտի 1-ը ընդամենը նրանց համար օրակարգ է, քանի որ սպառված որևէ ոչ մի օրակարգ չունեցող մարտիկ է, բայց երբ որ դա անում են արդեն այն ուժերը, որոնք ըստ էության նոր քաղաքական մշակույթ են խոստանում, հա, դա արդեն խոսում է նրա մասին, որ մենք ունենք այլասերված քարուքանդ եղած քաղաքական համակարգ, որը ոչինչով չի կարող սպասարկել մեր քաղաքացիների շահերը։ Քաղաքացիական հասարակությունը պետք է կարողանա լրացնել այդ բացը։ Իմ կարծիքով քաղաքացիական հասարակության հիմնական դերը դա է լինելու։